սիրելիներս, շարունակության մեջ ես կուզենայի ձեզ ավելացնել, որ, սիրելիներս, այն մեծ գինը, որ տվել է մեր Տերը Հիսուս Քրիստոսը, դուք գնված եք այդ արյան գնով, մեծ գնով եք գնվել, սիրելիներս, որ դուք փրկված եք եւ դուք կարող եք զղջաք, լինել աշխարհիկ, աթեիստ, կապ չունի, սիրելիներս, կամ սատանիստ, եթե Աստծուց հեռու եք, վերջը վերջո, սիրելիներս, մեծ գնով եք գնվել եւ անգամ դուք արժան եք Աստծու հետ լինել։ Ոչ մեկ թող չասի, որ դուք արժան եք, նույնիսկ դուք ինքներդ ձեզ անարժան մի համարեք, որովհետեւ Աստված եթե չի դատում, Աստծո խոսքն է դատում, սիրելիներս, բայց Աստծո խոսքը դատում է այն ժամանակ, երբ որ դուք մեղքի մեջ եք, բայց եթե դուք զգում եք, որ դուք մեղք եք գործել, դուք արդեն զղջում եք անում եւ դուք իրավունք ունեք ապաշխարեք, սիրելիներս։ Եթե դուք ապաշխարում եք եւ ընտրում եք Սուրբ Հոգուն Հիսուս Քրիստոսի անունով, դուք ի վերուստ ծնվում եք, դուք ի վերուստ ծնվում եք, ստանում եք շնորհները, դուք ստանում եք շնորհները, սիրելիներս, դուք ապրում եք նոր կյանքով, դուք ապրում եք նոր կյանքով, ամեն օրը ձեր համար նոր ծնունդ է, ամեն օր ձեր համար ծնունդ է, դա ճանապարհ է դեպի հավիտենական կյանք, սիրելիներս։ Ամեն ինչ հաջորդական է այս կյանքում եւ ձեր կյանքը պատահական չէ, որ դուք ծնվել եք եւ դուք հենց հիմա ապրում եք, սիրելիներս, եւ լսում եք այս տեսանյութը, դա ձեր համար է։ Եթե դուք հավատաք, սիրելիներս, որտեւ հավատքը ճշմարտությունից է գալիս, իսկ ճշմարտությունը Սուրբ Գրություններից, որը ապացուցված է թե փաստերի վրա, թե, սիրելիներս, հավատքով եւ հոգով, որ դուք զգում եք, որ Աստված գոյություն ունի եւ գոյություն ունի բարոյականություն, ինչպես ծարավը առանց ջրի չի կարող ապացուցվել, նույնն էլ, սիրելիներս, բարոյականությունը առանց Աստծո գոյություն չի կարող ունել։ Ամեն ինչ իր սկիզբն ու վերջը, պատճառն ու հետևողությունը ունի, սիրելիներս։ Սերը լինում է երեք տեսակ, որ դուք պետք է կին տղամարդ հասկացությունով հասկանաք, որ եթե դուք սիրում եք, դուք պետք է ագապե, այսինքն հոգևոր սեր, ֆիլոս մտավոր սեր եւ էրոս մարմնավոր սեր, սիրելիներս։ Մի խաբվեք մենակ էրոսով, որովհետեւ շատերը աշխարհիկ խաբվում են հենց էրոսով եւ դա, սիրելիներս, իրանց համար գայթակղություն է, իրանց մարմնի ցանկությունները տանում են դեպի մեղք, բայց եթե դուք երեք սիրո կետերի հետ եք առնչվում, իսկական սերը այդտեղ է եւ հավիտենական սերը Աստծո եւ մարդու հետ դուք միշտ կունենաք, սիրելիներս։ Աստված բոլորիդ հետ։ Մաղթում եմ ձեզ բարի գիշեր, լույս բարի, սիրելիներս, լավ կացեք։